Բարև ձեզ, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնում են, որ մարտի 29-ի լույս 30-ի գիշերը մինչև առավոտյան ժամը 10 Արցախի առաջնագծի երկայնքով հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել և օպերատիվ մարտավարական իրադրությունը փոփոխություն չի կրել մնալով լարված։ Ադրբեջանական զորքերը մնում են քարագլխի վրա ամրացված նույն հենակետերում և դիրքային որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Արցախի հանրապետության իշխանությունները ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ և դիվանագիտական տարբեր միջոցներով շարունակում են հետևողական աշխատանքները ուղված ադրբեջանական զինված ուժերին իրենց ելման դիրքեր վերադարձնելուն և ռազմաքաղաքական իրավիճակի կայունացմանը Արցախի զինված ուժերը զուգահեռաբար իրականացնում են իրենց գործառույթները շարունակաբար բարելավելով հանրապետության պաշտպանական ամրություններն ու մեխանիզմները, ասվում է հաղորդագրության մեջ։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը և ԵԽԽՎ-ում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Արուսյակ Ջուլհակյանը երեք Եվրոպական խորհրդարանում հանդիպել են Եվրոպական խորհրդարանի Հարավային Կովկասի երկրների հետ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Կալուրյանդի, Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովում Եվրոպական խորհրդարանի պատվիրակության ղեկավար Անդրիոս Կուբիլյուսի հետ։ Հանդիպումների ժամանակ ներկայացվել է Ադրբեջանի զինուժի ներխուժման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Ներկայացվել են Ադրբեջանի կողմից Արցախի խաղաղ բնակչության դեմ շարունակական սադրանքներն ու ագրեսիվ գործողությունները, կենսական ենթակառուցվածքները վնասելու քայլերը։ Մեծապես կարևորվել է ներկա իրավիճակի վերաբերյալ միջազգային հանրության թիրախային արձագանքը ուղղված Արցախից ադրբեջանական զինուժի դուրսբերմանը և իրավիճակի ապաեսկալացմանը։ ՄԱԿ-ը կոչ է անում զերծ մնալ ցանկացած գործողությունից ու հայտարարությունից, որ կարող է սրել իրավիճակը Արցախում։ Այս թեմային անդրադարձել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեփան Ջուժարիկը իր հերթական ճեպազրույցի ժամանակ։ Մենք շարունակում ենք մտահոգված մնալ Լեռնային Ղարաբաղում և դրա շուրջ շարունակվող լարվածության կապակցությամբ։ Մենք ողջունում ենք ապաեսկալացման նպատակով արվող ջանքերը և երակողմ ձևաչափում և Մինսկի խմբի համանախագահների ներգրավմամբ։ Բոլոր ջանքերը պետք է գործադրվեն, որ հարգվի հրադադարն ու ապահովվի պայմանավորվածությունների կատարումը։ Մենք կոչ ենք անում կողմերին զերծ մնալ ցանկացած գործողություններից և հայտարարություններից, որոնք կարող են սրել իրավիճակը, ինչպես նաև լուծել հայտնի բոլոր հարցերը ներառյալ հումանիտար մտահոգությունները ուղիղ երկխոսության և գոյություն ունեցող ձևաչափերի միջոցով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան երեք հիշեցրել է գերատեսչության մարտի 26-ի հայտարարությունը և հայտնել է, որ Մոսկվան կոչ է արել ապահովել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի և բոլոր մարտական գործողությունների ամբողջական դադարեցման մասին երկկողմ պայմանավորվածությունների անվերապահ կատարումը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը և ռուսական խաղաղապահ առաքելության ղեկավարությունը ակտիվ գործողություններ են ձեռնարկում իրադրության ապաեսկալացման ուղղությամբ։ Ընդ որում, խաղաղապահները գործում են երեք երկրների ղեկավարների վերոհիշյալ հայտարարության դրույթներին խիստ համապատասխան։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը խողովակներով մշտական կապի մեջ է Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Իսկ տեղում օպերատիվ իրադրության մասին համաժամանակյա տեղեկատվությունն ամեն օր հրապարակվում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ամփոփագրերում։ Մենք շարունակում ենք ջանքեր գործադրել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, հենվելով երեք երկրների ղեկավարների արդեն իսկ գոյություն ունեցող պայմանավորվածությունների վրա, այդ թվում ադրբեջանա-հայկական սահմանի սահմանազատման և սահմանագծման և տնտեսական ու տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման վերաբերյալ։ Մենք ակտիվորեն կնպաստենք Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմանը հասնելուն։ Amnesty International բրիտանական կազմակերպությունը զեկույց է հրապարակել, որի թեմաներից մեկը վերաբերում է Ադրբեջանում ապօրինի պահվող հայ գերիներին և նրանց հետագա ճակատագրին։ Զեկույցում նշվում է, որ դեռ անցած տարի նոյեմբերին ՄԱԿ-ի տնտեսական, սոցիալական և մշակութային իրավունքների կոմիտեն կոչ արել Ադրբեջանին հարցունավետ հետաքննել զինված արճակատման համատեքստում արձանագրված բոլոր խախտումները և ապահովել, որ տուժածներին հասանելի լինեն իրավական պաշտպանության միջոցները։ Իսկ Եվրախորհուրդն իր զեկույցում մտահոգություն էր հայտնել տասնյակ բանտարկյալների անմարդկային պայմանների գտնվելու փաստի կապակցությամբ։ Գերիները դատվում են արագացված կարգով առանց արդար դատավարության ընթացակարգերի, իսկ շուրջ 30 հայ գերու ճակատագիրն ու գտնվելու վայրը մնում են անհայտ, չնայած այն հանգամանքին, որ կան ենթադրություններ նրանց հարկադիր անետացման և հնարավոր է նույնիսկ սպանության մասին։ Ստացվել են նաև խոշտանգումների և այլ դաժան վերաբերմունքի մասին բազմաթիվ հաղորդագրություններ, որոնցում հաստատում են, որ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները խոշտանգել են հայ գերիներին և ենթարկել տարբեր տեսակի դաժանությունների նրանց գերեվարման, տեղափոխման և կալանավորման ժամանակ, սակայն նման հաղորդումների արդյունավետ հետաքննություն չի իրականացվել։
Օրակարգային 6 հարցով Արցախի Հանրապետության ազգային ժողովը գումարել է հերթական նիստը։ Հարցերից մեկը վերաբերել է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելուն։ Պետական կենսաթոշակների մասին օրենքում առաջարկվող փոփոխությունների համաձայն արկա ցերեկային ուսուցմամբ սովորող անձի կերակրողին կորցնելու դեպքում սոցիալական, աշխատանքային և զինվորական կենսաթոշակ ստանալու ժամկետը 23 տարեկանից կսահմանվի մինչև 26 տարեկանը, ինչը պայմանավորված է Արցախում 12-ամյա միջնակարգ կրթության և բարձրագույն կրթության երկաստիճան համակարգի ներդրմամբ, ինչպես նաև հաշվի առնելով առական սեռի անձանց համար պարտադիր ժամկետային զինվորական ծառայության ժամկետը։ Նմանատիպ փոփոխություն է առաջարկվում նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի համապատասխան հոդվածում, ինչի համաձայն վերոնշված ժամկետների երկարաձգումը կտարածվի նաև զոհված զինծառայողների ուսանող զավակներին տրվող ամենամսյա պարգևավճարների վրա։ Երկրորդ փոփոխությունը վերաբերվում է հաշմանդամության զինվորական կենսաթոշակներին։ Գործող օրենքի համաձայն զինծառայության ժամանակ առաջացած հիվանդության պատճառական կապով հաշմանդամ ճանաչված անձին զինվորական կենսաթոշակ է նշանակում, եթե հաշմանդամությունը սահմանվել է զինծառայության ընթացքում կամ զինծառայությունից սահմանված կարգով արձակվելուց հետո 5 տարվա ընթացքում։ Առաջարկվում է վերացնել նշված 5 տարվա սահմանափակումը և անձին զինվորական կենսաթոշակ նշանակել անկախ հաշմանդամ ճանաչվելու ժամկետից։ Ստամբուլում տեղի ունեցած ռուս-ուկրաինական բանակցություններից հետո Ռուսաստանը Կիևի և Չերնիգովի մարզերում հետ է քաշում զորք։ Այդ մասին հայտնել են նաև Ուկրաինայի գլխավոր շտաբում։ Պենտագոնը ևս տեղեկություն է տվել, որ Կիևի ուղղությունից ռուսական մի փոքր զորք տեղափոխվում, բայց չի նահանջում։ Ուկրաինական կողմում կարծում են, որ ռուսական զորքը ուղղակի վերախմբավորվում է, որպեսզի ուշադրությունը կենտրոնացնի արևելյան ուղղության վրա։ Ռուսական կողմից այս մասին մեկնաբանություն չկա, սակայն 3 Ստամբուլում տեղի ունեցած ռուս-ուկրաինական բանակցությունների տվյալներով Մոսկվան որոշել է էապես նվազեցնել ռազմական ակտիվությունը Կիևի և Չերնիգովի ուղություններում։ Մեծ Բրիտանիան պատրաստակամություն է հայտնել ստանձնել Ուկրաինայի անվտանգության երաշխավորի դերը, եթե նման խնդրանքով դիմում ստացվի։ Այս մասին լրագրողներին հայտնել է ՄԱԿ-ում Մեծ Բրիտանիայի մշտական ներկայացուցիչ Բարբարա Վուդվորդը։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցություններում ուկրաինական պատվիրակության անդամ Դավիթ Արախամյան հայտնել էր, որ Կիևն առաջարկում է Ուկրաինայի համար անվտանգության երաշխիքների նոր համակարգ։ Նրա խոսքով Կիևն իր անվտանգության երաշխավոր է տեսնում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին, ինչպես նաև Թուրքիային, Գերմանիային, Կանադային, Իտալիային, Հաստանին և Իսրայելին։ Բելարուսը 3 ամսով արգելել է երկրից բրնձի ձավարեղենի տարեկանի և գարու ալյուրի մակարոնեղենի արտահանումը երկրից։ Այս մասին հայտնել էր հակամենաշնորային կարգավորման հարցերով նախարարությունը։ Նշվում է, որ արգելքը սահմանվել է երկրից ընդդամթերքի անվտանգության պահպանման և դեֆիցիտ թույլ չտալու համար։ Հրամանագրի գործողությունը չի տարածվում ԵԱՏՄ անդամ երկրներ արտահանվող ապրանքների վրա։ Փոխվարչապետ Համբարձու Մաթևոսյանը Արաբական Միացյալ Էմիրություններ կատարած այցի շրջանակում հանդիպել է ՄԱԿ-ի առևտրի և զարգացման կոնֆերանսի գլխավոր քարտուղար Ռեբեկա Գրինսպանին, քննարկել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։ Մասնավորապես զրույցի ընթացքում բարձր է գնահատվել տնտեսության դիվերսիֆիկացիան, մարդկային կապիտալի ու կայուն տնտեսական զարգացման ուղղություններով համագործակցությունը, քննարկվել են հետ-կովիդյան իրավիճակի առանձնահատկությունները, դեպի ծով ելք չունեցող պետությունների համար կարևորելով վերջիններիս կարիքներին հարմարեցված լուծումների անհրաժեշտությունը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել աշխատանքային կարգով շարունակելու քննարկումները ներդրումների աջակցման ոլորտում կոնկրետ նախաձեռնությունների մշակման նպատակով։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են այս տարի մայիսի 21-ից 31-ը Երևանում կայանալիք Եվրոպայի բռնցքամարտի առաջնության նախապատրաստական աշխատանքները։ Եվրոպայի առաջնությունը կանցկացվի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, ակնկալվում է 35 երկրի մասնակցություն, Հայաստան կժամանի մոտավորապես 280 բռնցքամարտի, զեկուցվել է, որ առկա են բոլոր անդրաժեշտ ենթակառուցվածքներն առաջնությունը պատշաճ կազմակերպելու և անցկացնելու համար։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային
Ucrainei hamalirum veranorocman așchatanknern întânumen ast jamanacatuici. Când narcvele nemarțașari batsman ararogucian marzicneri tehakaiman avetangucian arașnucian husabanman het capvat sarcer. Masnavora pe scarapile cei harakit starascum stexvi fangoti tehadrvelue metz ecran. Am popelov cortacuciun araik haruciunian nangatele vor petke arciunavet așchatel bolor nahanesvatu huciunerov arașnucune barcer macardakov anscatsdelu hamar. Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի տեսախցիկներն արձանագրել են Կովկասյան հովազի առկայությունը։ Հայտնաբերվել է Արու Չապահաս հովազ և հաստատվել որպես նոր առանձնյակ։ Նույն օրվա ընթացքում ընդամենը 2 ժամվա տարբերությամբ և մոտավորապես 3 կիլոմետր հեռավորության վրա տեսախցիկները Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում արձանագրել են Արու Նեո հովազին։ Երրորդ առանձնյակը Նովան գտնվում է մյուս հովազներից 6 կիլոմետր հեռավորության վրա Կրկին Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում։ Այն փաստը, որ 3 տարբեր հովազներ գրեթե միաժամանակ օգտագործում են ապաստարանի նույն տարածքը, աննախադեպ է։ Հայաստանում 3 իրականացվել է 1998 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 14 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 0.7%-ը, ունեն 26 առողջացած, մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Փաստացի հիվանդ է համարվում 2332 մարդ։ Հարտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ, փակի են թթու ջուր, նավուր, ամբերտամբրոց և քարելի չտանող ավտոճանապարհները։ Վարդենյաս Լեռնանցքը փակ է կցորդիչով բեռնատարների համար, դժվարանցանելի մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար։ M3 ավտոճանապարհի Լուսագյուղ Երասխահուն հատվածում գտնվող կամրջի վնասման հետևանքով ճանապարհահատվածը փակ է բեռնատարների համար, գործում է ակնաշեն, գայ, մեծամոր, ջրառատ այլընտրանքային ավտոճանապարհը։ Դժվարանցանելի են Ուրասար, Կատնախպյուր և Ալավերդի Ջիլիզա ավտոճանապարհները։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։